Ողջույն աղջիկներ ջան, բարի գալուստ նոր վլոգ, ինչպե՞ս եք։ Աղջիկներ ջան, ուզում եմ անչափ ձեզ շնորհակալություն հայտնել։ Մեծ ալիքում տեղադրել էի, որ պատրաստվում ենք Գեորգիի ծննդյանը, այսինքն մենք մեծ ծնունդ չենք անում, գնացել ենք, իր համար նվեր գնեցի եւ այլն, ու այսպես բոլորդ սիրուն-սիրուն շնորհավորանքներ եք ուղարկել, անչափ զգացված եմ, շնորհակալ եմ շատ-շատ։ Շնորհակալ եմ, որ կաք, որ իմ կողքին եք, համ իմ հետ կիսում եք ուրախությունը, անչափ զգացված եմ աղջիկներս։ Հիմա ուր ենք գնում, գնումներ կատարելու ենք գնում նորից տան համար, եւ այսօր Գեորգիի ծնունդը նշում ենք, որովհետեւ մայիսի 5-ին է ծնունդը, իսկ վլոգը տեղադրել եմ մայիսի 4-ի օրվա վլոգն եմ տեղադրել, մտածել եք էդ օրն ա, բայց մայիսի 5-ին ա Գեորգիի ծնունդը։ Էնպես որ աղջիկներս պատրաստվում ենք, ոչինչ տենց ճոխ չենք անելու, ընդամենը պետք է խորոված անենք, այդքանը։ Նայեք ինչ սիրուն ա։ Тепло, смех и любимый. А конфеты Тофифи сделают обычное чаепитие особенным, благодаря сочетанию вкуснейших Միացել աֆանդի։ которые понравятся каждому. Цельный лесной орех, мягкая карамель, нежная кремовая Սիրուն ա այս օրխիդեաները։ Столько радости в Тофифи. Օրխիդեաները։ Кофе мы пьем каждый Քիչ ա մնացել մանջարին։ Выгода будет ежедневной. Кофе с собой в Пятерочке. Планируйте выгоду заранее. Экономьте на покупке напитков каждый день. Сделайте это в 3 клика. Заходите на сайт абонемент x5.ru. Выберите абонемент рубля в день. Купите со скидкой сейчас. Пользуйтесь каждый день. С абонементами в Пятерочке. Приложение Пятерочки. Оформите бесплатную дебетовую карту Апельсин. Оплачивайте ей покупки и получайте кэшбэк 7% баллами X5 клуба. С картой Апельсин платить выгодно и удобно. Подробности в приложении Пятерочки. Մի հատ կաղամբ վեր ունեմ, որ էս տոլմա է, տոլմա, բորշ է բերել։ Տոլմեն նոր ա հատել։ X5 доставка. Հա? Հերիք ա։ Մի հատ ցելոֆան տուր էլի, մի քիչ էս արախիսից վեր ունեմ, որ սնիկերսը թխեմ։ Получайте за каждого новичка бонус. Станьте частью динамичной компании уже сегодня. Звоните 39 52. Все мы любим съездить на дачу или за город. Чтобы не думать, что взять с собой, берите крупы Гурго Village. Хотите булгур? Пожалуйста. Киноа? Легко. Village. Կաղամբ մի հատ վեր ունենք։ Հա, բաշխի։ Սկայել էր տար վեր ունեի։ Բան սարքեի։ Մի հատ սենց վեր չունե։ Լավ նա տեղին։ Հա, Տարբերություն։ Այսքան հեչ։ Կարտոնուղի կա։ Չէ, չունենք։ Էսի ա լավը։ Նրանք ծլել ա։ Դիր, էդի էլ դի։ Կամ էլ էսի վեր ունեմ, էսի դի դի։ Նույնն ա։ Մի կհատնի նոր էլի, չծային մեկը լավն ա։ Այդա, համ է շատ ա մի քիչ։ Երեխեքն է տունն են։ Պեսոկ ունեմ։ Անցավ փրցավ, էլ ինչ թողի մարդ մի բան անի։ Համ երկու արգանի սիրուն տորթս պատրաստ կեղներ։ Չեն ասում երկու արգանի սիրուն տորթ։ Հա, уже կթխեմ։ Вы перевозите грузы? С 1 сентября 2026 года электронные транспортные накладные обязательны для всех участников перевозок. Компания ЭДВ поможет успеть к сроку. Подключим и научим. Просто обратитесь. Անձրև եղանակին, ժողովուրդ ջան, խորոված ենք անում։ Հա? Անձրևին չէ, որ հանձնվես անձրևին։ Եղանակի հետ որ գնաս, պետքա չշնչես։ Էս մի քանի օր ա անձրև ա գալի։ Ջուլբազի։ Հեն, ջուլբազ, ի՞նչ ա եղե։ Արի լը մոտս, արի, արի, այստեղ, արի ստեղ, նայեք, արի ստե։ Էն մեկն էլ ընդեղից ա գալի, էն սևուն։ Արի ստե։ Էս ի՞նչ է կարե Հայաթը։ Խեղճ ղազերին Թե դրա հան են արել։ Ձու չունեն ղազերը։ Երևի սրանք են տանում ուտում։ Աշկի սրանք են տանում ուտում։ Նոր հիշիր, որ պտի գաս, էլ չգաս։ Այսքան կրակը քիչ չի, Գեորգ։ 4 հատ տարի, հան, էլի։ Հա։ Գնամ աղջիկներս վլոգս մոնտաժեմ։ Վլոգը մոնտաժեմ։ Հələ նայեք, բերում ես արդեն, բեր ու գնամ։ Սամիթները, հա, սամիթը կոտեմ արդեն դուրս են եկել։ Այստեղ Սուսան տատիկն ա ցանելու գնացել։ Յասամաններին նայեք։ Այս մեկը սպիտակ է, արդեն բացվում են։ Այս մեկը հոտ չունես սպիտակը։ Թուզը սկսում ա բողբոջել, նոր, նոր։ Մի երկու տեղից այսպես աշկ ա երևում։ Հա։ Հա։ Չգիտեմ, Աննան եկել ա այս կողմերը, թե չէ։ Հələ նայեք ինչ սիրուն ա։ Այ, հոտը վերջն ա։ Մինչև սենց բացվեն փնջով։ Էս էլ ա սպիտակը, հիշում եք, նոր որ նոր էինք եկել։ Այստեղ սենց, իրենքը ամբողջովին սենց կարելի ասել, ոնց ասեմ, շատ խիտ չէր էլի։ Ես ամբողջ այսպես կտրատեցի ու հիմա ինքը նոր թարմ, թարմը դուրս ա եկել։ Այ էս մեկի հոտը, աղջիկեք ջան, վերջն ա, այս ինչ անուշ ա բուրում։ Ահա։ Այստեղ քիչ ա, մի քանի հատ ա սենց, բայց հեսա կբացվի։ Կլուբնիկներս կպել են արդեն։ Էս տանձի ծառն ա, հիմա ոնց ես տեսնեմ հավերը ծոյն են, թե չէ։ Եկել ա ոնց որ Աննան։ Ընկնեմ ցեխի մեջ։ Էս ինչքան է խոտ ա դրել Գեորգին։ Չէ, ձու չկա։ Ամբողջ կլուբնիկները կպել են, աղջիկեք ջան, ճիշտ ժամանակին շիթիլ արեցի։ Պետք ա ընկնեի։ Գնացինք, անձրև ա գալիս։ Հասցնենք խորոված անենք։ Ոչ մի բան չենք անում, մենակ խորոված ենք անում։ Տորթ բոլորովին չթողեց։ Ավրես ցավը տանի։ Ավրես, ավրը։ Ու կարևորն է դա։ Աղջիկներս Սարգսյանը մեր տանն էր, գնացինք իրանց տուն։ Ինձ հետ այսպես ուղարկել ա կլուբնիկի կոմպոտ երեխաների համար և հոնի կոմպոտ։ Իսկ այստեղ արդեն առևտուրն ա։ Ձու եմ վերցրել, հավ ենք պահում, բայց ձու ենք առնում։ Չեն ածում ձու, ինչ անում, չգիտեմ։ Այստեղ նրբերշիկներ եմ վերցրել երեխաներին, էլի ձու, վաղը տորթ եմ թխելու, շամպուն, женский դեզոդորանտ, խտացրած կաթ, այստեղ նարինջ, քանի որ Սնիկերս եմ թխելու, ինձ արախիս էր հարկավոր, կապուստա, կիտայսկի էին ասում, պեկինսկի, բանան, սոխ, կարտոֆիլ, և կաղամբ։ Հա ջան։ Հա, բալես, խտացրած կաթ ա։ Բարի առավոտ, աղջիկներս։ Եկեղեցու զանգերը խփեցին, ասի հենց էս պահին պետք է միանամ ձեզ։ Ասեմ առավոտներս բարի լինի, ամենակարևորը Աստծով լինի, Աստծո աջը բոլորիս գլխին լինի։ Ինչ եմ անում ես առավոտ շուտ։ Ժամը ուղիղ 7:30 գնացել եմ, խոզերին եմ կերակրել ու դեռ մինչև հիմա տուն չեմ մտել։ Գեորգին աշխատանքի է, եթե ես եմ առավոտ շուտ տանից դուրս գալիս, ուրեմն Գեորգին աշխատանքի է։ Քանի օրեր չէի գնում, Գեորգին տանն էր, ինքն էր անում, ու անձրև էր, տանից դուրս չէի գալիս, միայն այսպես գնումների էին գնում գալիս։ Հիմա երեկ Գեորգին ասում, Գեորգի ջան, որ դու տանն ես մնում, ես ոչ մի գործ չեմ կարող անեմ, ասում եմ, ինչի համար։ 5 րոպեն մեկ ասում ես, կնիկ կոֆեդի, կոֆեդի։ Ես էլ նստում դնում եմ, հետդ խմում եմ, ու տենց էլ նստած մնում եմ։ Հիմա հեսա ձեզ ցույց տամ, ես այստեղ ինչ եմ անում։ Այսօր արև եմ տեսել։ Ճիշտ է, նոր է եղանակը բացվում, բայց այսօր ամբողջ օրը արև է լինելու։ Հələ մի հատ ստեղ նայեք, ավիրել եմ սենց սաղ էս անկյունները։ Էրիկս դասի է, Արսենս ու Էլինաս քնած են, կամ էլ արդեն արթնացել են, մուլտիկ են նայում։ Դեռ տան դուռը չի բացվել, չեն ճվացեմ ամ։ Ես էլ առիթից օգտվում եմ, ասում, քանի դեռ քնած են, սուս ու փուս են, ես անցնեմ իմ գործին։ Հիմա սենց էս ամբողջը խոտահան կանեմ և կթողնեմ չորանա ու նոր արդեն կավլեմ, որ հողը հետս չհանեմ տանեմ։ Էս հավերը, էս հավերը։ Քշալա! Քշա! Շուշուտ! Ասի անում թողնեմ դուրս գան մանգան քուջու ջանեն, էդ էլ եկել են ղազերի հետ են կռիվ տալի։ Մի խոսքով, էսպես աղջիկներս, մնաց էսքան հատվածը, սենց խոտահան անեմ ստեղ, դե բնականաբար հողամասում ոչ մի բան չեմ կարող անել, թաց է հողը, գնալու միտք էլ չունեմ։ Սենց ավիրել եմ։ Էս հիմա մաքրեմ ու բերեմ այդ խոտի տեղը սրսկեմ, որ էլ ես էսքան խոտահան չանեմ, հələ տեսեք։ Բայց պետք է տեսնեմ, այն տեղից կա, որ 2 տարի առաջ ստեղ սրսկեցի, 2-3, ու էլ դուրս չի գալի։ Ճլպանները արդեն բացվում են, եկեք տանեմ ձեզ ցույց տամ մեր գեղեցկությունը։ Վարդերը այնտեղ կպան, աղջիկեք ջան, այնտեղ չորացան։ Պիտյորոշկան վարդեր են ծախում, բայց չգիտեմ, կկպնի, չի կպնի, լավը կլինի, թե ոչ։ Հələ նայեք ինչ սիրուն է։ Անցած տարի մի տեսակ ավելի սենց խոշոր էին, մեծ էին։ Հիմա ինձ թվում է մի տեսակ փոքր են։ Էս ծառն էլ եմ էսպես ջահելացրել։ Ու հիմա սենց սիրուն փնջով դուրս է գալիս ծաղիկները, իրանք սպիտակ են, հարսանիքի բուկետներ որ պատրաստում են, իրանցով են պատրաստում։ Ջուլբազին։ Այստեղ ջուլբազ։ Հելենդե։ Էդ էլ այդպես, աղջիկեք ջան։ Ցուրտը վախացրել ա, թե չէ։ Կեսին հա, կեսին չէ, նայեք։ Գոնե կամպոտ պատրաստեմ։ Այս տարի բերքը կհավաքեմ ու իրան սենց ավելի են կողմ կտանեմ, որ տարբեր տեղեր սենց դուրս գան։ Այս ակացիաները պետք է կտրենք, որ էլի դուրս չգան։ Այստեղ ոչ մի բան չեմ անելու, ուղղակի կմաքրեմ ու ծաղիկներ կբերեմ, կդնեմ, անիմաստ է ինչ որ այստեղ բան դնել էլի։ Կարևորը մաքուր լինի, կեղտոտ չլինի։ Սետ այնտեղից վերցնեմ։ Ինչով է սենց ծիտիկները ծլվել են։ Մեծ հանգստություն են բերում։ Հələ ես ինչ եմ արել, դե Արիաննա ջան, այսքան ավելի։ Բայց Դիաննայի համար խնդիր չի։ Ֆիզարյադկա է։ Այսօր պետք է գնամ ինձ համար, ինչ էին ասում, սկակալկա, պարան, որ թռնում են է։ Արդեն քանի օր է լավ այսպես ակտիվ սպորտով եմ զբաղվում, հիմա ճիշտ ժամանակն է, որ տուն գնամ, բայց մի 10 րոպե ուշ կգնամ, այնքանն էլ մաքրեմ ու նոր գնամ։ Իմ ֆիզարյադկի ժամանակն է։ Արևը չորացնի, նոր արդեն կհավաքեմ։ Էսը ես եմ զակաս տվել, մաման մեզ համար ա բերել։ Ասում է, հորսի կետը նոշը։ Նա։ Ա, ինչ սիրուն ա։ Փետրն էլ ա մեջը սիրուն։ Բարով մաշես։ Հագ եղա, բայց Իմ։ 30 համարն է։ Это շատ мой. սիրուն ա։ Լակվի։ Ես էլ ուզեցի աղջիկը։ Հələ հա գիտենա։ Բանա։ Բարով մաշես։ Էսի բանն ա, էն Գեորգիևսկի դրոշը։ Հագի։ Հա, դե, սպիտակ։ Հա, չէ, լավն ա։ Բարով մաշես։ Ապրես։ Չի սեղմեն։ Չէ։ Ինձ թվում ա փոքր ա։ Չէ։ Это моё. Էս էլ ա քոն ա։ Վատ ա մի ձեռով աշխատել, հələ սպասի։ Кошкаёв. Էս է կատու, ա։ Հա, մամա։ Էս էլ Աննան ա Գեորգիին նվեր առել։ Շատ սիրուն ա։ Ապրես, շատ, շատ, շատ սիրուն։ Հա։ Էս էլ Աքսանան ա բերել Գեորգիին նվեր։ Նասկիներ, թաշկինակ, ու սենց սիրուն, էլի մայկա։ Ինքը լենությունը։ Ուղղակի էս մասն ա մի քիչ երկար, էդ է կարել կտա։ Շատ սիրուն ա։ Բարով մաշի։ Աղջիկներս, ինչպես տեսաք, ամբողջը մաքրեցի, փայլեցրեցի, նայեք ինչ սիրուն ա, փայլում մաքուր։ Այնտեղ մնում ա փոցխեմ, իսկ ստեղ արդեն ավլելով իջնում եմ ներքև։ Վաղը, եթե Գեորգին տանը մնաց, կգնամ այդ դեղը կբերեմ, որպեսզի փչենք ու այլ այլևս խոտ դուրս չգա։ Արդեն եղանակները բացվեց, այսօր լավ էր։ Սկզբում առավոտը մի փոքր մռայլ էր, բայց ինչպես տեսնում եք, արդեն արևային ա։ Հիմա այսենց ամեն մի մազիկն էլ հեռացնում եմ։ Մաքրվեց։ Տեսնում էի, սիրտս կանգնում էր։ Մի տեսակ ոնց որ կեղտոտ տեղներ էլ, ինչքան էլ ուզում ա հայաթը մաքուր լինի, ոչ մի բան չլինի, բայց ամեն դեպքում խոտը շատ է այսպես, ոչ ամեն տեղ էլի սիրուն երևում։ Սիրում եմ ես կանաչ խոտ, որ սենց ամեն ինչ կանաչապատ ա լինում, բայց նայած որտեղ։ Էս եկա պլոշատկեն։ Փրվեց աղջիկեք ջան։ Տեղն էլ կբերեմ, կսրսկեմ, ինչ էլ կա։ Կմարի, կմարի ու կմարի։ Էլ դուրս չի գա։ Մինչև ռուշատկա շարենք, սիրուն մեր երազանքների բակը ստանանք։ Այն ժամանակ արդեն ծաղկանոցը իր տեղում կլինի, սեղանի տեղը իր տեղում եւ այլն։ Ամեն ինչ որ ժամանակին կլինի։ Քանի դեռ չկա, ոչինչ չեմ ասում, ոչինչ չեմ անում։ Միայն փորձում եմ մաքուր պահել։ Իսկ մնացածը ինչ էլ որ լինի, բնականաբար, եթե նկարահանեմ, կտեսնեք։ Այս դարպասներն ենք ուզում փոխել ամբողջը, բոլորը նոր ենք ուզում տեղադրենք։ Այն որ մենակ ուզելով չի էլի, աղջիկեք ջան, պետքա գործենք էլ։ Էս է հավաքեմ մաքրվի վերջ։ Հիմա էլ քամի ա, տանձի ծառի ծաղիկներն են էս կողմ գալիս։ Բորշ եմ դրել, բորշ եփեմ։ Աննա Անգմերյանն էին նոր գնացին։ Արդեն քանիսն ա, էֆիրում ենք 4 անց, 5-ն ա արդեն։ Այսօր դաս ունեինք էֆիրում, Աստղիկի հետ խոսում էինք։ Նոր վերջացավ, Աննան ճանապարհեցի ու դուրս եկա։ Կարելի ասել, այսօր աղջիկեք ջան, միայն բակն եմ մաքրել, ուրիշ ոչ մի բան չեմ արել։ Մի հատ լավ խաշում եմ, աղջիկեք ջան։ Պարտադիր իր բուղով պետքա կարտոֆիլը եփվի, ահա արդեն եփվեց։ Հիմա ջուրը քիչ է, արդեն ջուր ենք ավելացնում։ Այս կաթսաները ես չեմ սիրում, որ մի փոքր տոմատ միանգամից սևացնում է։ Բայց լավն էլ էնա, որ մաքրվում է, էլի հետքը չի մնում։ Ահա, աղջիկներ ջան, ջուր ավելացրեցի։ Տեսնում եմ արդեն կաղամբը եփել է, կարտոֆիլը նույնպես։ Ջուր եմ ավելացնում, հիմա գնամ մաղադանոց էլ հավաքեմ գամ։ Ու արդեն մնացածը կավելացնեմ։ Աղջիկներ ջան, իմ համեղ բորշը արդեն պատրաստ է։ Երեխեքը արդեն վայելել են, մնացել էր մաղադանոսը բերեի։ Այս անգամ միս չեմ ավելացրել, որովհետև մսից իրանք շատ շուտ են հիասթափվում։ Երեկ խորոված են կերել, այդ իսկ պատճառով միս այսօր չեմ գցել ճաշի մեջ, մնա վաղը կամ մյուս օրը։ Անենց եմ անում, որ չզզվեն, էլի, հավեսով ուտեն։ Ախորժակով։ Դե ինչ, սիրուններս, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Այստեղ նայեք ինչ եմ ցույց տալիս։ Երեգիս ձեռքի աշխատանքն է մայիսի 9-ի համար։ Ցուցադրման պետք է այսպես ներկայացնի ու ինքն է պատրաստել սիրով, երկար չարչարվել է։ Տեսնենք ինչպես կգնահատվի իր աշխատանքը։ Ասենք որ շատ բնական է։ Շատ սիրուն է ստացվել։ Տադադամ, աղջիկներ ջան, ռասպակովկա։ Այստեղ իմ շատ սիրելի հետևորդուհում Անժելայի կողմից քաղցրություն եմ նվերը ստացել։ Վայրպրեսից գնացել վերցրել եմ երեխաների համար սնիկերս է ուղարկել Անժելաս, որի համար անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, Անժելա ջան, ինչպես որ դու ես պստոներից քաղցրացնում, Աստված քառապատիկը քեզ, քո ընտանիքին քաղցրացնի, արևիկին, սրտե շնորհակալ եմ։ Հələ ստե նայեք։ Ասա, Անժելա ջան, էլ Wildberries-ում շոկոլադ մնացել է, թե չէ։ Ինչ անենք, թե դիետա ենք պահում։ Կարելի է մեկը բացել և համը տեսնել։ Ինչ եք մտածում, կբացեմ, կհամտեսեմ, թե ոչ։ Հələ մի հատ գրեք ձեր կարծիքը։ Մինչև դուք գրեք ձեր կարծիքը, ես սրան դասավորեմ, ապրես շատ, Անժելա ջան, իսկապես զգացված եմ, անչափ շնորհակալ եմ, Աստված օրհնի ձեզ, քո ընտանիքը, խոսքերն ավելնոք են, էն որ էսքան համեղություն դու ես ուղարկել, ի սրտե շնորհակալ եմ, արևս, շատ-շատ ապրեք, մամային ջերմ բարևներ, գիտեմ, որ իմ Էլինայի ֆանատն են, Էլինայի շատ են սիրում, Էլինայի համար են հետևում, ի սրտե զգացված եմ ու շատ ուրախ եմ, որ իմ աղջիկը կարողացել է այսպես իմ բոլոր հետևորդներին իր կողմ այսպես գրավի, հա։ Իսկապես շատ ուրախ եմ, աղջիկեք ջան, ապրեք շատ-շատ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ ձեր քաղցր, քաղցր խոսքերի համար։ Դուք քաղցր, ձեր գրածը քաղցր, ձեր հավանածը քաղցր, ուղարկածը քաղցր։ Զգացված եմ իսկապես, Աստծուց անչափ շնորհակալ եմ, որ ունեմ ձեզ։ Ոչ թե որ ունեմ ձեզ նրա համար, որ ինձ համեղություններ եք ուղարկում, կամ նվերներ, այլ նրա համար, որ այս կյանքում ես կարողացել եմ հասնել աստիճանի, որ կարող եմ ճանաչել ձեր նման մարդկային, ձեր նման յուրահատուկ, ձեր նման անկրկնելի մարդկանց հետ։ Ի սրտե ես զգացված եմ, դուք չեք պատկերացնում, օրը ես քանի հոգու հետ եմ խոսում Instagram-ում, WhatsApp-ում, YouTube-ում, շատ, շատ, շատ աղջիկների հետ եմ ծանոթացել, էն որ մեկդ մեկից լավ, Աստված օրհնի բոլորիդ ընտանիք, աղջիկեք ջան, ապրեք շատ-շատ, ի սրտե զգացված եմ։ Եվ այս քաղցր նոտայի վրա վերջացնում եմ այսօրվա վլոգս։ Կհանդիպենք վաղը նոր ուժերով, նոր վլոգով։ Տեսնեմ, վաղը ուզում եմ սնիկերս թխել, քանի որ թեմատիկան սնիկերս է, տորթ եմ ուզում թխել սնիկերս։ Կարամելոն եմ պատրաստած, արախիսը գնել եմ, այնտեղ մնում է արդեն լիստերը պատրաստեմ և կրեմները։ Վաղը։ Այսօր էի պլանավորել, բայց այսօր ասեցի ավելի լավ ա բակը շուտ մաքրեմ, վերջացնեմ, որ ամեն դուրս գալուց ես չմտածեմ, որ այդտեղ գործ ունեմ անելու։ Ես սիրում եմ, որ ուղեղում ամեն ինչ այսպես դասավորված ա լինում, եթե ինչ-որ մի բան ինչ չի լինում, վերջ, օրվա մեջ անդադ դրա մասին եմ մտածում ու ինձ շեղում ա գործ անելու համար։ Այդ իսկ պատճառով վաղը։ Դե ինչ, սիրուններս, ձեզ բարի քուն, բարի գիշեր, անուշ քուն, քաղցր երազներ։ Բոլորիդ լիքը լիքը պաչիկներ եմ ուղարկում, գրկում եմ, շնորհակալ եմ ևս մեկ անգամ, Անժելա ջան, ի սրտե զգացված եմ։ Իսկ մենք կհանդիպենք շատ շուտով հաջորդ վլոգում։ Շատ շուտովը մեր վաղն է։ Առավոտ շուտ կսկսեմ, որ իրիկունը վերջացնեմ վլոգը։ Բարի գիշեր, անուշներս։